Այսօր Ախալքալակի Սակրեբուլոյում տեղի ունեցավ ֆինանսա-բյուջետային հանձնաժողովի նիստ, որի ընթացքում քննարկվեց Ախալքալակի մունիցիպալիտետի կողմից ուղարկված 2021 թվականի բյուջեի փոփոխությունների փաթեթը։ Ծրագիրը ներկայացրեց քաղաքապետարանի ֆինանսա-բյուջետային ծառայության պետ Մկրտիչ Մղդեսյանը։ Ինչպես տեսնում եք, ծեր ցեղային դրված է ընդհանուր փաթեթի փոփոխությունների գումարը կազմում է 1,415,317 թեթև, որից 622,523 լարի 61 թեթրի գումարը, սա այն գումարներ են, որոնք որ աշխատանքները նախատեսվել են կամ ինչ-որ գույք ձեռք բերելու համար այս գումարները նախատեսված էր 20 թվականին, բայց տարբեր սուբյեկտի և օբյեկտի պատճառներով, բնականաբար 39% օբյեկտի պատճառներ, ինչի համար, ասինքն լագի հետ մենք համատեղ խոսքի մի բանում կենելին փողը լրիվ չենք տարի, ինչի, որովհետև դեկտեմբեր ամիսներ մենք չենք հասնել փողը տալու, պայմանագրերը շարունակվել է այս տարի, որպեսզի այս գումարները, այս 622,523 լարի գումար, մենք պետք է փոխանցենք, այս կատարված կամ ձեռք բերած գույքերի համար, աշխատանքների համար պետք է փոխանցենք 21 թվականին։ 339,000 լարի գումարը, ասենք պետական, մենք որսենք, թե դպրոց կկառուցենք։ Սիկա գոս ֆոնդերն է մեզի մենացած գումարն է, մենք սինք տեպրոց ենք կարությաս, որ թեվարգել եմ թեք թեք թեվարգածը, դրանից հետո հերթականությունց կորորդած է ձեր գումարկա դանաջանովար, որ գումարը, որ տենդերից, որ մերցութից է մեզի մենաց է, սինք Մկրտիչ Մղդեսյանի խոսքով 2020 թվականին շատ ծրագրեր, այդպես էլ կիսատ են մնացել կորոնավիրուսի պատճառով, այս տարվա բյուջեում ներառված են նաև դեռ չիրականացված ծրագրերը։ Մկրտիչ Մղդեսյանը տեղեկացրեց, որ 2021 թվականի բյուջեն կազմում է 2,987,644 լարի։ Հերմինե Կարապետյան, Հակոբ Ասլանյան, Օբյեկտիվի համար։